Հետքի սրահում արտակարգ իրավիճակների նախարարի պաշտոնակատար Արմեն Երիցյանն է, որը ներկայացնում է օրինաց երկիրկուսակցությունը Երևանի ավականու ընտրություններում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Երիցյան, սկսենք դրանից, ինչու որոշեցիք ձեր թեկնածությունը դնել։ Ընդհանուրաբար այս մասին շատ եմ խոսել։ Ես, ինչպես գիտեք, դեռ արտակարգ իրավիճակների նախարարությունում անելիքներ շատ ունեմ եւ իմ գործընկերները առաջարկեցին, կուսակցություն առաջարկեց, որ լինեմ առաջին համարը, ինձ համար մի քիչ տարօրինակ էր, որովհետև ես բացատրեցի, որ դեռ անելիքներ ունեմ, այստեղ ծրագրեր կան, որ պետք է շարունակական լինի, սակայն մենք երկար զրուցելուց հետո ինձ ենք բացատրեցին, որ իրոք դա պետք է եւ կուսակցությանը, եւ Երևան քաղաքին, եւ անձամբ ինձ։ Ես երկար մտածելուց հետո համաձայնեցի, որ լինել առաջին համար։ Իսկ ինչից է սկսելու Երևանի փոփոխությունը։ Ընդհանրապես ես նաև նայում եմ որպես արտակարգ իրավիճակների ներկայիս նախարար, անելիքներ շատ-շատ կան։ Սկիզբը որը պետք է լինի։ Ես կարծում եմ պետք է առաջինը լինի կարգ ու կանոնը, որ մենք կարողանանք յուրաքանչյուրս իր տեղում, յուրաքանչյուր անձ հետևի մեր կարգ ու կանոնին, հետևի, որ յուրաքանչյուրի իր առջև դրված խնդիրները կատարի։ Մի խոսքով կսկսենք մենք քաղաքապետարանից մինչև ներքևի օղակները։ Բազմիցս ես հանդիպումներ եմ ունենում, բակային հանդիպումներ, որտեղ խոսում են մասին, որ դեռ անելիքներ կան։ Մենք չենք ասում, որ ներկայիս քաղաքապետը կամ թաղապետերը ընդհանրապես չեն աշխատում կամ չեն աշխատում։ Մենք ասում ենք, կարող ենք ավելին անել, որովհետև հանդիպելու ազգաբնակության հետ տեսնում ես, որ կան խնդիրներ, որ հենց տեղում կարելի է արագ լուծել։ Մի խոսքով, բոլոր ուղություններով մենք ունենք մեր ծրագիրը, ներկայացրել ենք ծրագիրը, ծրագրում կան բոլոր դրույթները, բոլոր ոլորտների հետ կապված, բայց ես կարծում եմ, որ պետք է մենք հասնենք նրան, որ յուրաքանչյուր ծրագիր իծնե մահացած չլինի, այլ կարողանան կյանքի կոչել, դա է կարևորը այսօր։ Երբ որ ասում եք, սկսելու եք կարգ ու կանոն հաստատելուց, հատկապես ինչ նկատի ունեք, իսկ ինչ է հիմա կարգ ու կանոն չկա քաղաքում։ Չէ, չէ, կարգ ու կանոն կա, եսի նկատի ունեմ, որ սկսենք մեզանից։ Այսինքն ես եթե աշխատում եմ, իմ աշխատանքի ոճը ո՞րն է։ Ես առավոտյան 8-ից 15-20 լիում եմ աշխատանքի տեղում, բոլոր ամփոփագրերը նայում եմ, կատարված աշխատանքների, նայում եմ ինչ պետք է անենք, եւ իմ գործընկերները, երբ արդեն ժամը 9-ին գալիս են աշխատանքի, ես իրենց արդեն դնում եմ խնդիրներ, ով ինչ պետք է անի։ Եվ ես դայի նկատի ունեմ, բացի դա, եւ ես որպես երևանցի եմ ասում, խոսելով կարգ ու կանոնի մասին, որ յուրաքանչյուր երևանցի, եթե հետեւի կարգ ու կանոնին, այսինքն հետեւի նրան, որ ինքը խախտում թույլ չի տա, ինքը կարողանա իր գործով զբաղվի, այդ դա կլինի, ես կարծում եմ, ամենաճիշտը այսօր։ Այսօր բնապահպանները, ակտիվիստները շատ են խոսում Երևանի քաղաքաշինական խնդիրներից։ Վերացվում են կանաչ տարածքները, քանդվում են հին Երևանի շենքերը, այդ ուղղությամբ ինչ քայլեր եք նախատեսել, կամ ձեր ծրագրում ես նայեցի, առանձնապես չկար բան գրած այդ մասին։ Ընդհանրապես ես ձեզ ասեմ, որ այս ուղղությամբ մենք անելիքներ շատ ունենք։ Առաջին հերթին մենք պետք է հին Երևանի տեսքը պահպանենք։ Այն ինչ որ մենք ունենք այսօր, ինչ մնացել է, մենք կա պետք է կարողանանք դա պահպանել, որովհետև դա շատ կարևոր է համարում, եւ պետք է ընդհանուր մենք ունենանք մեր պլանը, հետագա պլանը, ինչ ենք ուզում։ Այսինքն, եթե շենք շինություններ պետք է կառուցենք, այլ ոչ թե դա լինեն միայն կենտրոնում, այլ մենք կարողանանք համաչափ զարգացում ունենալ բոլոր տարածքներում, բոլոր թաղերում, որ այսօր մենք ունենք, բոլոր տեղերի շինարարությունները, եթե արվում է, առաջինը լինի պլանավորված, իմանանք որտեղ ինչ ենք կառուցում։ Այսօր դուք տեսնում եք տանիքներում հարկեր են ավելացնում, ով ինչ ճարտարապետական ոչ ասես, ինքը դա այդ ուղղությամբ էլ տանում է։ Այդ պետք է կոնկրետ յուրաքանչյուր շինարարություն, եթե արվում է, մենք պետք է այնպես անենք, որ քաղաքի տեսքը չկցենք, Երևանին հին կերպարը որ կա չկցենք։ Ինչ վերաբերում է նրան, որ այդ կանաչապատ գոտիները, իհարկե այս ուղությամբ արդեն պետք է աշխատանքները ավելի ակտիվացնենք, որ այդտեղ շինարարություններ չլինեն։ Եթե կաֆեներ ենք կառուցում, ապա այնպիսի տեղեր կառուցենք, որ մենք ծառ չկտրենք, ասելով որ հետո կտանգենք, այնտեղ ծառեր կտանգենք, ավելով մենք ուղղությունը տանենք նա, որ այդ կանաչապատ գոտիները ավելի զարգացնել։ Լավ, մի քիչ երևի կոնկրետացնեմ մի հարցի շուրջ, ասենք փակ շուկայի պատմությունը հիմա քննարկում են բոլորը, ձեր դիրքորոշումը ո՞րն է։ Ես ասեմ դες հետեւյալը, որ
ճիշտ ասած ծրագրին ծանոթ չեմ, այնտեղ ինչ է կառուցվելու, ինչ պետք է արվի, բայց կարծում եմ, որ այն հին տեսքը, որ կա, դա պետք է մնա։ Այսինքն, որովհետև դա պատմական հուշարձան է, եւ կարծում եմ, դա ընդհանրապես քանդել չի կարելի, բայց ինչ է լինելու ծրագրով, ինչ է ես տեղյակ չեմ եւ ծանոթ չեմ ծրագրին։ Իսկ Երևանի բյուջեի հետ ինչ եք անել։ Երևանի բյուջեն մեծ է ընդհանրապես, այսօր նորից խոսում են, որ ճիշտ չեն ծախսվում փողերը, կան յուրացումներ, մրցույթները լավ չեն անցկացնում։ Փորձել եք ուսումնասիրել այսօրվա բյուջեն, տեղյակ եք։ Ես կանայի հետևյալը, եւ իմ հանդիպումների ժամանակ դա ասում եմ, որ որպես քաղաքապետ երամսյակը մեկ անգամ ելույթ կունենայի։ Առաջինը իմ կատարված եւ կատարելիք աշխատանքների մասին կզեկուցեի, եւ երկրորդը բյուջեն, արտաբյուջեն, ինչքան գումար կա, որ գումարը ուր ենք փորձում ուղղել։ Այսինքն, խորհրդակցելով ավականիների հետ, մենք պետք է պայմանավորվենք, ասենք ունենք այսօր 1 միլիարդ դրամ։ Այդ 1 միլիարդ դրամից որ տարածքին, որ շրջանին ինչքան գումար ենք հատկացնում, եւ այդտեղի ձայնը լսելով երևանցու, որ իմանանք ինչն է իրենց համար առաջնահերթ, որ կարողանանք խորհրդակցելով միասին, դա կլինեն հասարակական կազմակերպություններ, դա կլինեն թաղի հարգված ես այն մարդիկ, ովքեր կարողանում են ներկայացնել իրենց թաղի պրոբլեմները, իրենց հետ խորհրդակցելով մենք կորոշենք, որ գումարը ուր տանենք, եւ այստեղ արդեն այդ բամբասանքներ կլինի, թե ճիշտ ինֆորմացիան կունենան մարդիկ, որ էլ չեն կասկածի, որ որ գումարը ուր է գնում։ Եթե գնում է, ուղում ենք այս գումարը, ասենք, գիտեք, այսօր ունենք մենք 1 միլիարդ կամ 10 միլիարդ, այս սա ենք որոշել եւ սա էլ պետք է անենք, որ տեսնեն Երևանցին, Շինգավիցին, կենտրոնի բնակիչները տեսնեն, որ հավասար մոտեցում է ցուցաբերվում քաղաքի կողմից։ Այսինքն հաշվետվության մեխանիզմը պետք է միանշանակ, որ հաշվետու եք, չգիտեմ, ավականուն երևանցիներին։ Ես ուզում եմ հաշվետու լինել երևանցիներին, որտեղ տեսեք, այս հանդիպումները, որ ես ունենում եմ, բակային հանդիպումներ, բոլորը այդ հարցին զուգում են, գումար են մեզանից հավաքում, այդ գումարները ուր է գնում։ Իհարկե, դրա համար կամ ասում են, հիմա գալիս եք, որտեղ մենք պետք ենք, հետո կգաք 4-5 տարի հետո, դա ինձ համար վիրավորական է, որովհետև տեսնում ես, մարդիկ չեն վստահում, ու ճիշտ են անում, շատ ժամանակ չեն վստահում, որովհետև լիրում է, գալիս են ու հետո էլ չեն երևում, որտեղ էլ պետք չեն։ Իսկ ես, որ ասում եմ երամսյակը մեկ անգամ, ես պարտավորվում եմ Երևանցից զեկուցել կատարված աշխատանքի մասին, եւ ինչքան գումար ենք հավաքել, եւ ուղում ենք, որ կոմ ենք ուղում, եւ ամեն յուրաքանչյուր երամսյակ դա կլինի, դա կնշանակի, որ թաղապետերն էլ իրենց հերթին արդեն կզեկուցեն ամիսը մեկ անգամ քաղաքապետին, որ այսքան գումար ենք հավաքել կամ սա ենք արել, եւ ունենք այս խնդիրները, եւ միասին մենք նստենք, որոշենք։ Համատիրությունների մասին այսօր, որ գնում խոսում ես, մարդիկ դժգոհ են համատիրության աշխատանքից, եւ ես գտնում եմ, որ իրենց էլ պետք է այնպես անենք, որ մարդիկ աշխատեն եւ ազգաբնակչությունը իրենց հավատա, ազգաբնակչությունը տեսնի, որ այդ մարդիկ այլ ոչ թե միայն փող են հավաքում, այլ միասին մտածում են ինչ անեն։ Ես սա եմ տեսնում, եւ հիմնականը ավականիները պետք է այնպես անենք, որ իրենք հասկանան իրենց ֆունկցիոնալ պարտականությունները, որոնք են, որ պետք է ազգաբնակցեն մատից, Երևանցու մատից փուշ անեն։ Պարոն Երիսյան, ի՞նչ կուեք համարում ձեր հիմնական մրցակիցը։ Ճիշտ ասած, ես բոլորին համարում եմ հիմնական մրցակիցներ, եւ կարծում եմ, որ յուրաքանչյուրը իր ծրագիրը, երբ ներկայացնում է, պետք է կարողանա Երևանցուն համոզել, որ դա իրոք կյանքի է կոչելու։ Չեմ ես ուզում առանձնացնել որևիցե մեկին, չնայած արդեն տարբեր տեղերից, տարբեր կուսակցություններ արդեն ուզում են ինչ-որ իր մասին խոսելից ասել, որ ինքը ավելի շատ ընդդիմադիր կեցվածք է ընդունել։ Չէ, ես իսրտե ինչ ասում եմ, ես դա իսրտե եմ ասում, շատերի դուր չի գալիս, եւ ես գտնում եմ, որ յուրաքանչյուրը պետք է հարգի մեկս մյուսին, եւ ով ընտրվեց, մյուսները երևանցիները պետք է կանգնեն կողքին եւ օգնեն։ Իսկ ընտրախախտումների դեմ ինչպես եք պատրաստվում պայքարել։ Ես կարծում եմ, որ այդ մեխանիզմները կան, օրինակ երկիր կուսակցությունը բոլոր ընտրատարածներում ունի իր ներկայացուցիչները, այնտեղ իրենք կլինեն, կարծում եմ մենք թույլ չենք տա, որ որևիցե մեկը կեղծիքներ թույլ տա։
իսկ դժվար չի լինելու, որովհետև ասենք հանրապետական կուսակցությունը ձեր կոալիցիոն գործընկերն է, ասենք նրանց դեմ հնարավոր է պայքարել կամ բայց ինչի նրանց դեմ, իրենք կարծում եմ նույն ազնիվ ընտրության են գնալու, ինչի ոչ մյուսների դեմ, որ անպայման հենց հանրապետական կուսակցության մյուսներն էլ դե մյուսների հետ կոալիցիայի մեջ չեք դրամարեմ ասում ես գտնում եմ որ այստեղ յուրաքանչյուրը ունի իր շահը եւ յուրաքանչյուրը պետք է պաշտպանի իր շահերը Ընդհանրապես արտակարգ իրավիճակների նախարարությունում աշխատելուց նույն մեխանիզմը իրագործել եք, այսինքն հաշվետվություն տվել եք երբևէ երևանցիներին կամ հանրապետության քաղաքացիներին։ Ուրեմն ես ասեմ ձեզ հետևյալը, որ արտակարգ իրավիճակների նախարարության աշխատանքները այսօր բոլորը տեսնում են եւ մեր կատարված աշխատանքների մենք մասին մենք պարբերաբար զեկուցում ենք։ Օրինակ դուք տեսնում եք այսօր գործում է 911 ծառայությունը։ 2012 թվականին ենք մենք ստեղծել։ Մեկ տարվա ընթացքում մենք հասել ենք նրան մեր գործընկերների հետ միասին, որ ազգաբնակության 52.4%-ը, եթե խնդիր է ունենում, զանգ է տալիս 911։ Դա մեկ տարվա ընթացքում է եղել։ Այսինքն այնտեղ 101, 02, 03, 04 միջև տարբեր ծառայություններ կան, բայց բոլոր ծառայությունների ուղղությամբ համարյա զանգ են տալիս մեզ։ Այսօր յուրաքանչյուրը, եթե տեսնում է, որ ինչ-որ մի խնդիր ունի, կապ չունի դա ինչ խնդիր է, զանգ է տալիս 911 ծառայություն։ Իսկ մեր աշխատանքով ես եւ ինքս եւ իմ տեղակալները եւ բոլոր ծառայության ղեկավարները պարբերաբար հեռուստատեսությամբ ելույթ են ունենում, ես տարին մեկ անգամ նաեւ ամփոփում եմ իմ կատարված աշխատանքները, ինչպիսի աշխատանքներ ունենք, ինչպիսի ծրագրեր ունենք, այսօր մենք շատ ծրագրեր ունենք եւ ես կարծում եմ, որ ամենակարևոր ծրագրերից մեկը այս տարի դա սեսմիկ ծառայության բարելավումն է, որ մենք Գառնիում ստեղծում ենք միջազգային սեսմիկ կենտրոն։ Դա շատ կարևոր է այսօր մեզ համար, որովհետև դուք գիտեք, մենք այն տարածքում ենք գտնվում, որ ուժեղ երկրաշարժերը եղել են եւ լինելու են, մենք պետք է պատրաստ լինենք այդ ամենին։ Եվ կարծում եմ Գառնի կենտրոնը, որտեղ տեղադրված է եզակի, այսպես ասած, դեֆորմոգրաֆ, աշխարհում երկարությամբ դեֆորմոգրաֆները, լավագույնները, դա իրենց երկարությունն է, որը երկարությունը մոտ 360 մետր է, ինքը ցույց է տալի երկրի կեղևի շարժումը, շարժը միջև երկրաշարժը, դա շատ կարևոր է։ Մի խոսքով բոլոր ուղություններով մենք աշխատանքներ տանում ենք, դու գիտեք, որ այս տարի նաև մենք ունենալու ենք մեր ռուս գործընկերների հետ միասին ունենալու ենք հումանիտար տարածաշրջանային հումանիտար կենտրոն, որը նույնպես շատ կարևորում է։ Մի խոսքով բոլոր ուղություններով մենք աշխատանքներ տանում ենք եւ մենք փորձում ենք, որ 2014 թվականին լինել ինսարակի անդամ, դա միջազգային կազմակերպություն է, որտեղ աշխատում են համար մեկ փրկարարները աշխարհի։ Մենք արդեն հայտը ներկայացրել ենք, բոլոր ուղություններով աշխատանքներ տանում ենք եւ կարծում եմ մենք կլինենք պետական ռեզերվների ուղղությամբ, բոլոր ուղություններով մենք այսօր աշխատանք տանում ենք եւ հաշվետու ենք։ Քանի որ ձեր աշխատանքի մասին խոսեցինք, ուզում եմ խոսեք նաև Նուբարաշենի թափոնների գերեզմանի մասին, ինչ եղավ այդ պատմության վերջը, ինչ վիճակում է հիմա։ Ես հիշում եմ, մենք միասին գնացինք այնտեղ, վիճակը հետևյալն է, որ այնտեղ դուք գիտեք 32 տեսակի տարբեր թունակի միկատներ կան 520 տոննայի չափով, այնտեղ այստեղ աշխատակներ ենք տանում միջազգային կազմակերպությունների հետ, վտանգավոր այսօր այնտեղ դեռ այս պահին վտանգավոր ոչինչ չեմ տեսնում, բայց ինքը գտնում է սողանքային գոտում։ Դուք շատ լավ գիտեք, որ դա շատ մեծ վտանգ է։ Հիմա մեր լեհ գործընկերների հետ ենք աշխատում եւ մյուս միջազգային կազմակերպությունների հետ, որ մենք արդեն պետք է այնտեղից այդ ամբողջը հանենք, տեսնենք, որը պետք է այրվի, որը պետք է պահպանվի, մի խոսքով լուրջ աշխատանք է տարվում եւ այլ ոչ թե միայն այդտեղի թունաքիմիկատների գերեզմաներն են, մենք ամբողջ Հայաստանի Հանրապետությունով, որտեղ կան թունաքիմիկատներ, մենք այդ ուղղությամբ լուրջ աշխատանքներ ենք տանում, որովհետեւ դա միջազգային կազմակերպությունների հետ միայն կարող ենք արել։ Պարոն Երիցյան, եթե դուք դառնաք քաղաքապետ, այսպես ասենք, ում հետ եք պատրաստ համագործակցել ներկա քաղաքական ուժերից։ Բոլորի հետ։ Բոլորի հետ ես պատրաստ եմ համագործակցել, ովքեր սիրում են իմ Երևանը, ովքեր պատրաստ են իմ կողքին կանգնել։ Ես պատրաստ եմ անգամ ընտրվելուց հետո գնամ ուսումնասիրել բոլորի ծրագրերը խորությամբ։ Եվ եթե պետք է ես անձամ կգնամ իրենց կուսակցություն կառաջարկեմ, որ ինձ հետ աշխատեն, որովհետև այն ազնվորությունները, այն մարդիկ, այն երևանցիները, որ սիրում են Երևանը, կարծում եմ բոլորն էլ կկանգնեն իմ կողքին։
լավ, կարծում եմ այսքանով կավարտենք, բայց վերջին հարցը, ինչի համար պետք է Երևանցին ձայնը տա օրինաց երկկուսակցությանը։ Ես կարծում եմ, որ Երևանցին առաջին հերթին պետք է ձայնը տա Արմեն Երիցյանին, որովհետև ես իրենցից մեկն եմ, որովհետև ես Երևանցի եմ, որովհետև ես Երևանը սիրում եմ եւ օրինաց երկրին պետք է ձայնը տա, որովհետև այս տարիների ընթացքում մենք ապացուցել ենք, որ մենք այն կուսակցությունն ենք, որ մեր խոսքի տերն ենք, եթե մի բան ասում ենք, ուրեմն պետք է անենք։ Ես կարծում եմ, որ երևանցիները պետք է կանգնեն Արմեն Երիցյանի կողքին։ Շնորհակալություն։ Ես լավ, շնորհակալություն։